Այսօր հակակոռուպցիոն կոմիտեն Գյումրու ոստիկանության Կումայրի բաժնի ոստիկանության ուժերի հետ միասին ներխուժել են Գյումրու Մայր Հայաստան դաշինքի գրասենյակ, որտեղ էլ իրականացրել են քննչական գործողություններ։ Զուգահեռ առավոտվանից խուզարկումներ են իրականացրել նաև Մայր Հայաստան դաշինքի թիմակից Արա Ոսկանյանի եւ այլոց տներում։ Անդրանիկ Թևանյանը ուղիղ հեռարձակմամբ ահազանգել է, որակավորելով սա որպես քաղաքական հետապնդում եւ խոչընդոտ դաշինքի աշխատանքներին, հատկապես հանրահավաքից առաջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն իրավապաշտպան կազմակերպությունները, որոնք հետևում են իբրև թե այս կամ այն խախտմանը, հիմա պետք է շատ կոնկրետ գնահատական տան։ Նաև մեր թիմակից Էմմա Գրիգորյանին են տարել ոստիկանություն, ասաց Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանը։ Ասաց Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանը, խոսելով Մայր Հայաստան դաշինքի Գյումրու գրասենյակի, իրենց համակիրների եւ շտաբի պետի բնակարանների խուզարկությունների մասին։ Նա հայտնեց, որ Էմմա Գրիգորյանին տեղափոխում են Երևան, սակայն նա վատառողջ է եւ ունի ներքին արյունահոսություն։ Գյումրու նախընտրական քարոզարշավի ընթացքում պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն, հասարակական կազմակերպությունը եւ Հայաքվեն միասին այս պահին դիտորդական առաքելություն են իրականացնում։ Եվրոմեդիա 24-ը կապվեց պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի համահիմնադիր Գոհար Մելոյանի հետ։ Բազմաթիվ ահազանգեր էինք ստանում, նաև տեսանյութեր շրջանառվեցին, որ կոնկրետ քաղաքական ուժերի աջակիցներին կրկին ընդդիմադիր այս դեպքում հրավիրում են ոստիկանության բաժիններ, ըստ էության որոշակի ճնշում գործադրելով մարդկանց նկատմամբ առաջին հերթին ըստ իրենց մեկնաբանման պայմանավորված իրենց քաղաքական հայացքներով, ու այսօր արդեն բուրըն գործընթացներ մեկնարկեցին, ինչպես տեղեկատվության ստացանք եւ մեր դիտորդական առաքելությունն էլ այց է կատարել, իրավապահ մարմինները առավոտյաններ են խուժել իմ Մայր Հայաստան դաշինքի նախընտրական շտաբեր, խուզարկություն իրականացնելու միտումով, նաև Մայր Հայաստանի մեկ թեկնածուի բնակարան են մուտք գործել խուզարկություն օպերատիվ հետախուզական գործողություններ իրականացնելու նպատակով, տեղեկացանք, որ Մայր Հայաստանի երկու աջակցի ու աշխատակցի բերման են ենթարկել Երևան, ահազանգ ստացագործընկերոջս կողմից, ով փաստաբանական ծառայություն է իրականացնում, որ կոմիտեում քննչական արգելում են իր մուտքը վստահորդի մոտ եւ արդեն սկսել են կնոջ, Էմմայի անունը, փաստաբանի մուտքն են խոչընդոտում։ Այս ամեն ինչը գալիս է վկայակոչելու, այսինքն մենք արձանագրում ենք, որ առավոտվանից երկու ընդդիմադիր դաշինքների նկատմամբ այս կոնկրետ գործողություններ են ու միջամտություն են իրավապահ մարմինների կողմից իրականացնում, դա առնվազն ահազանգի եւ մտահոգության տեղիք է տալիս, որովհետեւ եթե անգամ իրավապահ մարմինները հանցագործության հատկանիշներ են հայտնաբերում, նախընտրական քարոզչության շրջանում իրենք առնվազն միջամտությունը պետք է այնպիսի պատշաճ կերպով իրականացնեն, որ մինիմալի հասցված լինի, իրենց միջամտությունը եւ քարոզչական տեսանկյունից որևէ հակաքարոզչության ազդեցություն չունենա քաղաքական ուժերի նկատմամբ ու որևէ կերպ հրապարակային ներազդեցություն չունենա ընդդիմադիր ուժերի ու ընդհանրապես որևէ քաղաքական ուժի նկատմամբ, դրանով ներազդելով մարդկանց ընտրական իրավունքի իրացման վրա, որովհետև ակնհայտ է, չէ, որ այս պարագայում որոշակիորեն աջակիցները քաղաքական ուժերի վանվում են, մարդիկ մտահոգություն են ունենում, հնարավոր է դեռևս ամեղության կանխավարկած գոյություն ունի, իրենք ունեն որևէ օպերատիվ տեղեկատվություն, բայց հավանականություն կա, որ այն չի հաստատվի, ու այդ օպերատիվ տեղեկատվության հիման վրա տեղի ունեցող օպերատիվ հետախուզական գործողությունները արդեն հետևանք կունենան մոտ օրերս կայանալիք ընտրության արդյունքների վրա։ Մինչ այդ էլ մենք արձանագրել ենք հենց ազգային ժողովի ամբիոնից մի շարք պատգամավորների, քարոզչության շրջանակ սահմանափակումների խախտում, մարդիկ հայտարարությունների ժամին կրկին իշխող ուժի պատգամավորները թվով 9 խոսեցին Գյումրու ընտրությունների մասին, կոչելով հանդես եկան ընդդիմադիր գործիչներին ընտրություններին մասնակցելով անվանարկեցին, ինչը եւս ըստ էության կարող է որոշակի վարչական ռեսուրսի ներազդության ըստ էության թելադրանք, հրապարակային թելադրանք լիներ, սա անթույլատրելի է եւ հակասում է ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքին, հանրային ծառայության մասին օրենքին,
Հիշեցնենք նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում քննչական կոմիտե են հրավիրվել ընդդիմադիր գործիչներ։ Առաջինը Վարդան Ղուկասյանն էր, որին բերման ենթարկեցին բիրտ ուժ կիրառելով նախընտրական գործընթացի ժամանակ։ Հաջորդը Ռուբեն Մխիթարյանն էր, ում հրավիրեցին Երևան քննչական կոմիտե, եւ այդպես էլ իրավապահ մարմինների կողմից որևէ լուրջ հիմնավորում չստացանք։ Այսօր էլ բուռն գործընթացներ մեկնարկեցին Կարեն Սիմոնյանի նկատմամբ։ Ժամեր առաջ նաև ձերբակալվեց մեր քաղաքը դաշինքի կողմից Գյումրու քաղաքապետի թեկնածու առաջադրված Մարտուն Գրիգորյանի հայրը։ Մարինե Դվոյան, Արարատ Գրիգորյան, Եվրոմեդիա 24։